Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մարմինները արձագանքում են ու այդ արձագանքից որևէ արդյունք չի փոխվում։ Ես հույս ունեմ ձեր արձագանքից ինչ-որ արդյունք կփոխվի եւ լայն հասարակությանը մենք ուղղակի կտեղեկացնենք, թե ինչքան տուժողներ ունենք, ինչ գումարի չափերով եւ ինչու են նրանք համարվում տուժողներ, եթե այդ գումարները գողացվել են կիբեռհանցագործների կողմից եւ բանկերից։ Եւ դրա պատասխանատվությունը ես պնդում եմ, որ պետք է կրեն բանկերը։ Ասեք, եթե հարցեր ունեք։ Ինչու, այսինքն ինչով են բանկերը մեղավոր, կոնկրետ խնդրում եմ մանրամասնեք, բանկերը կարող են ասել, թե օրինակ կիբեռհանցագործություններ են, չգիտեմ, եւ այլն, մենք դրա հետ որևէ կապ չենք։ Խնդրում եմ մանրամասնեք կոնկրետ դեպքը։ Այո, այո, կիբեռհանցագործություններ են։ Մենք երկրում ունենք գրանցված 17 բանկ, 17 բանկում էլ կան ինչ-որ չափի սողանցքներ, բայց հատկապես 3 բանկեր աչքի են ընկնում թույլ պաշտպանությամբ սողանցքների միտումնավոր բաց թողնմամբ, որ մենք կարծում ենք, որ դա հենց օժանդակություն է կիբեռհանցագործների համար։ Հա, որովհետև բանկերի համար այս աշխատելաոճը դարձել է ուղղակի արդյունավետ եւ մենք ունենք կասկածներ, որ իրենք ուղղակի դրանով իսկ միտումնավոր թույլ տալով այդ սողանցքները, բաց թողնելով այդ սողանցքները, ուղղակի ձևակերպում են այդ վարկերը, քաղաքացիները հայտնվում են ֆինանսական բեռի տակ։ Հիմա մենք եկել ենք այս մասին իրազեկենք լայն հասարակությանը, փողոցում անցուդարձող քաղաքացիներին, բանկ մտնող դուրս եկողները եւս մեր հայրենակիցներն են, եւս մեր քաղաքացիներն են։ Մենք չենք ուզում, որ միամտաբար հանկարծ տանը նստած SMS ստանան, որ շնորհավորում ենք, ձեր վարկը հաստատվեց, եւ բանկերը ունեն այստեղ մի շատ կարեւոր ներողություն, բայց արդեն ալիբի, պատճառաբանություն, որ ձեր անձնագրային կամ անձնական տվյալները դուք եք տվել, ուրեմն ես ասեմ, այստեղ որևէ քաղաքացի, որևէ անձնագրային կամ անձնական տվյալ չի տվել։ Ինչ որ քաղաքացիներից մի քանիսին, այո, եկել են SMS-ներ, քաղաքացիները ինչ որ այդ SMS-ների եկած կոդերը ծուղակում հայտնված քաղաքացին, եթե 4 թիվ է փոխանցում, եթե 6 թիվ է փոխանցում կամ քանի թիվ է փոխանցում, սա չի նշանակում, որ ինքը ընդհանրապես տվել է անձնագրային տվյալ կամ իր ստորագրությունը եւ թույլ է տվել։ Հասկանում եք, մենք այսօր ահազանգ ենք ստացել, որ քաղաքացու հաշվից հանել են 53,000 դոլար։ Դեպքը տեղի է ունեցել նախորդ տարի, 2024 թվականին, եւ 5 րոպեվա ընթացքում 90 գործողություն է տեղի ունեցել քաղաքացու հաշիվների հետ, հա։ Եթե կասկածելի 5 տարբեր սարքերով, մենք արդեն ճշտել ենք, 5 տարբեր սարքերով մտել են քաղաքացու հաշիվները ու չեմ հասկանում, էս ինչ անտարբեր վերաբերմունք է եւ էս ինչ համակարգված թալանի է ենթարկվում Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Բանկերին ինչով է ձեռնտու ձեր ասածը, որ ասում եք օժանդակում։ Այո, այսինքն բանկերը իրենք պայքարում են, որպեսզի այդ կիբեր հանցագործությունները չլինեն, որպեսզի իրենց իմիջի, իրենց հեղինակության, իրենց համար, այսինքն այդքան միլիոններ են ծախսում ու մի բան, որ մի բանի էլ օժանդակեն։ Մի հատ կհիմնավորեք ինչով է դա։ Ուրեմն, այնպես ինչպես նշածս 17 բանկերից 14-ը կարողացել են սողանցքները փակել, որ նման դեպքեր չգրանցվի, այս երեքը, սա մեկ, երկուսը ուրեմն Արշին բանկն է, երրորդն էլ Ինեկո բանկն է։ Այս երեքը իրենց պաշտպանիչ շերտերի հետ կարծես թե ոչինչ չունեն անելու եւ խարդախություններն ու հանցագործությունները շարունակվում են եւ իրենք կարողանում են ապօրինի վերցված վարկերը նենգ ծածուկ ճանապարհով գաղտնի գնալ դատարանների միջոցով այդ գումարները պահանջել քաղաքացիներից, անհատականորեն կանգնացնելով խնդիրների առաջ։ Հիմա մենք անհատականորեն կանգնացնելու ենք իրենց խնդիրների առաջ, եւ սա դեղին լույս է, սա դեռ կարմիր լույսը չի, եւ սրանք կոկոններն են, սրանք դեռ ծաղիկները չեն։ Մենք ինքնուրույն, սա ուղղակի նախազգուշացում, մենք ինքնուրույն եւ ինքներս, եթե պետական համակարգերը չկասեցնեն նմանատիպ բանկերի գործունեությունը, մենք ինքներս կփակենք ուղղակի նմանատիպ բանկերը։ Ինչու եք ID բանկի գլխամասից սկսել, քանի որ ինչպես տեսնում ենք այլ բանկերի Ասեմ, մենք ցանկացած պահի կարող ենք հայտնվել ցանկացած բանկի գլխամասի առաջը, ներսը, հետևը կամ այնտեղ, որտեղ որ պետք է։ Այլ է բովանդակային բանկ եք Այո, այո։ Հենց ID բանկի դիմաց։ Բայց ով է ասում, որ ID բանկից մենք ուրիշ տեղ չունենք գնալու, ուղղակի մեր քայլերի մասին մենք դադարել ենք, հա, հրապարակել, թող նրանք այսպես անակնկալի գան։ Մեր հարցը կայանում է նրանում, որ կան մի շարք այլ բանկեր, ինչու հենց ID բանկից, գուցե ավելի մի շարք այլ բանկեր, եղել են այս բանկի։ Մենք առանձնացրել ենք 3 բանկ, ովքեր աչքի են ընկնում նման գործերով, որոնց մեջ ամենաշատը, ուրեմն կարող եք էլի տեղեկատվություն ձեռք բերել, որ բանկն է, հա, ամենաշատը դատաիրավական ճանապարհով, քաղաքացիիրավական ճանապարհով քաղաքացիներից փորձում բռնագանձել այն ապօրինի գումարները, որը կիբեռհանցագործները ձեռք են բերել, գողացել են բանկերից, հա։